Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստան հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն ասորվա ծրագիրն է։ Western Armenia ամսագրեն 45-րդ համարն այդ լույս եկալ Արևմտյան Հայաստան ազգային ժողովին հերթական նիստը, Ռայմոնդ Ռուբեն Բերբերյանին իմ արմատներին կրակը կիրքն այդ լույս եկալ COP29-ը երկրում այն ենչտեղ կլիմային փիս վնաս ընտամ, հաղթվում են ընդդիմադիր հայացքներ կրող քաղաքացիների իրավունքները ազատություն են, հարգանքի տուրք Կոմիտասին ծննդյան 155-ամյակին առիթավը։ Անդրանիկ Օզանյանի մարտական թուրը ցուցադրվում է Հայաստանի պատմության թանգարանում։ Հայկական ֆուտբոլի ապագա աստղը չեխական Սպարտայում 15 տարեկան Ավետ Կասպարովը Ռահայի ֆուտբոլային ակումբում է։ Western Armenia ամսագրեն 45-րդ համարն այդ լույս եկալ Վերինշապիկին իրան պատկերված է Հրանտ Զինքը։ Զինքը Ագոս 13-ին հիմնադիրն է, Էրկան տարիների խմբագիրն է իլել։ Ինքը իլել է անկախ լրագրող, հաճախ խախտել ավ Թուրքիայում ընդունելության սահմանեն։ Մի երկրում շտեղ տաբուն են հազվադեպ խախտում, ինքը ցուցաբերյալ բացառիկ խիզախություն, ինքնա արտահայտման ոլորտում այդ պատճառավել գրավալ մեծ ուշադրություն։ Զինքը ենթարկվալ հալածանքի մամուլում ու դատական պահանջների թրքականությունը վիրավորելի մեղադրանքա վերը ըստ թուրքական օրենսդրության համարվում է անօրինական։ Կարելի է պնդել վերյուրա մահը մեծ մասամբ պայմանավորված այլ մամուլում իրան կերպարի շարունակական սևացմամբ։ Թայզա համարում ներկայացված են հետևյալ թեմաներ. Հայերի դեմ իրականացված ցեղասպանությունը վերապրածների դպրոցական հուշեր, Կոմիտաս, ցեղասպանագետների միջազգային ընկերակցությունը բանաձևա ընդունալ Արցախի Հանրապետության վերաբերյալ, Արևմտյան Հայաստանի մայրաքաղաք Անին Աշոտ Հարությունյան, Արևմտյան Հայաստանում հայտնաբերվել Անահիտի Ցուհու գլոխնա եւ այլն։ Ամսագրի հայերեն, անգլերեն ու ֆրանսերեն տարբերակներն հասանելին Western Armenia TV-ին կայքումը։ Սեպտեմբերի 25-ին տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հերթական նիստը։ Նիստին բացման խոսքավոր օրակարգի ներկայացմամբ հանդես եկավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Տիկին Նելի Հարությունյանը ու ողջ ժողովներկաներին ու կարևորալա այս հանդիպումը Արևմտյան Հայաստանի Հանրապետության ընթացիկ հարցերի ապագա ծրագրերի քննարկման տեսանկյունից։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության սեպտեմբերյան վերջին պաշտոնական միջոցառումը վերաբերյալ ունեցավ սեպտեմբերի 26-ին նիստի երկրորդ հատվածում քննարկվալ մի շարք ընթացիկ հարցեր վերաբերվելիս էլ Արևմտյան Հայաստանի քաղաքական ու դիվանագիտական գործողությունների մասնավորապես շեշտադրվալ միջազգային հարթակներում Արևմտյան Հայաստանի հայրենիքների պաշտպանության հարցերը նոր նախագծերի ծրագրերի մշակումը վերնպաստելու ազգային շահերի ռազմավարությանը։ Իմ արմատներից կրակը գիրքը վերին հեղինակն Ռայմոնդ Ռուբեն Բերբերյանը անդրադառնում է հայ ժողովրդին հարստությանը ինքնության ինչպես նաև իրենց ազգային ձգտումներին։ Այս գործը ընդգրկում է բանաստեղծությունը ու մտորումը վերխորապես վերլուծումն Արևմտյան Հայաստանի կարևորություն շեշտելով հայերի ու իրենց նախնյաց հայրենիք միջև արկակապը։ Բերբերյանը իրեն գիրքում արտահայտում է հայ ժողովրդին պայքարնադիմադրությունը, հատկապես հայերի դեմ իրականացված ցեղասպանությունից բխող պատմական ցավերը։ Ինքը հայ ժողովրդի իրավունքների վերականգնման կարևորությունը ներկայացնում է միաժամանակ պահանջելով ճանաչել ցեղասպանության փաստը, մինչև վերադառնալ հայության տարածքներին, վերժամանակավորապես գտնում են օտարլեզին տակի մասնավորապես Թուրքիայի ու Ադրբեջանի կողմից։ Այս գիրքը կարևոր հիշեցում է այն պատմական վերքերի մասին, վերը կրում է հայ ժողովրդը, բայց ոնե հույսը ուժի աղբյուր վերը բացման ճանապարհ բիդապագա, այդտեղ հայերը կկարին վերականգնեն իրենց պատմական իրավունքներն ու ինքնությունը։ Սեպտեմբերի 25-ին կլիմայի փոփոխության ու մարդու իրավունքների պաշտպանության վերաբերյալ կլոր սեղան քննարկում այլալ Բաքվում կանալի COP29-ի ընթարաց միջոցառումը կազմակերպվելա Կարնեգիի կորպորացիայի նախագահ Լուիս Ռիչարդենի Ավրորա նախաձեռնության համահիմնադիրն ու բան Աֆեյանի The Team B կազմակերպության ղեկավար Լեհա Սելինգմանի ու Ունիլևերի նախկին տնօրեն Փոլ Փոլմանի աջակցությամբ։ Կլոր սեղանի մասնակիցները մտահոգված են լալ վեր COP հեղինակավոր համաժողով վստահվալա Բաքվին վերնախորդ տարի հայաթափալա Արցախը, իսկ Իլհամ Ալիևի ռեժիմը շարունակում է հայ պատանն է պահելը։ 3 սեպտեմբերի 26-ին ժամը 3-ին Կոմիտասի անվան զբոսայգու պանթեոնում հարգանքի տուրք համատեցվա Կոմիտասի ծննդյան 155-ամյակի արթի։ Սրա մասին հայտնել են ԿԳՄՍ նախարարությունը։ Հետո պեցվալա Փարիզյան հանդիպումն է խորագիրը կրող ժամանակավոր ցուցահանդեսը Կոմիտասի Թանգարան ինստիտուտում Արևելյան Հայաստանի Հանրապետության կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարության աջակցությամբ ու ֆինանսավորմամբ։ Արևելյան Հայաստանի պատմության թանգարանում Անդրանիկ Օզանյանի ծննդյան 160-ամյակին ընթերցած Սուրբանոց կհիշվի դարեդար խորագրավ ժամանակավոր ցուցադրության բացման առողջությունը իլալ Անդրանիկի կնկանը ժառանգներ Սեթաո Գրիգոր Դիգրանյանների զորավար Անդրանիկին պատկանող 12 թեզա ցուցանմուշներ հետվում արտական թուրը հերոսի մազապունջ վեր տարիներ շարունակ որպես մասնակ պահալա իրան կնե գլուսանկարն է փաստաթղթի անձնական իրեր նվիրաբերյալ թանգարանին։
Արևելյան Հայաստանը ֆուտբոլի միջև 17 տարեկաների պատանեկան հավաքականի անդամ 15-ամյա ֆուտբոլիստ Ավետ Գասպարովը դարհալա չեխական Սպարտակումբին պատանեկան թիմի անդամը ապրիլի 2-ից նախ մի քանի ամիս փորձաշրջանը հանցալ է սկսելու 28-ից հյուրան ընդունալ նակում։ Ֆուտբոլիստը ծնվել է 2008 թվականի սեպտեմբերի 28-ին Երևան, Հայաստանը ֆուտբոլի հավաքականի հայտնի դարպասապահ Գևոր Գասպարովի խոխանա ֆուտբոլի նկատմամբ սերը փոխանցվել է Հորանա։ Հալա մանկուց 6.5 տարեկանից Ավետը սկսել է մարզվել տարբերակումներում, խաղացել է բանանցի, ապա Ուրարտուի մանկապատանեկան թիմերում, աղբերը գորոլ եւս մասնակցել մանկապատանեկան թիմերի խաղերին, բայց Երևանը պետական համալսարանի կենսաքիմիայի բաժինը ընդունվելուց հետո թողել է ֆուտբոլը։ Ավետը նաեւ Հայաստանը մինչեւ 17 տարեկաների պատանեկան հավաքականի անդամ հոկտեմբերի 9-ից մասնակցել Ցելա Սլովենիայի Վրաստանի Լեհաստանի թիմերի հետ խաղերին։ Սիրելի հայրենակիցներ, այսօր վայտես քանակ նախատեսած շնորհակալություն ուշադրության հետի պնդկացիք։